Շրջափակման հետևանքով Արցախում գյուղատնտեսության ոլորտում բազմաթիվ խնդիրներ են առաջացել։ Անասնապահության հատվածում առաջին տեղում կերային բազայի համալրման հարցն է, հատիկային խտացվածքերը ներկրվում է։ Իհարկե դա իր ավելի մեծ ազդեցությունը բացական առումով կունենա հոզաբուծության, թշնաբուծության ճյուղերի վրա, որովհետև այդ կենդանատեսակները բացառապես սնվում են հատիկային եւ խտացված կերով։ Վիճակը սրվել է պայմանավորված այն փաստով, որ 2023 թվականի հունվար ամսին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ խոզերի գլխաքանակն աճել է շուրջ 30%, աճել է նաև կերի պահանջարկը։ Իհարկե, այս իրավիճակը երկար ժամանակ շարունակվելու դեպքում խնդիրներ կառաջանան նաև մյուս անասնապահության ճյուղերում։ Ճիշտ է, այսօրվա դրությամբ խոշոր եղջերավոր անասունների, մանր եղջերավոր անասունների կերակրման համար մենք ունենք ապահով քանակությամբ խոտ կուտակած, բայց նրանք բուծման համար խոտը, միայն խոտը, ասենք լավ արդյունավետ արդյունքներ ստանալու համար բավարար չէ։ Տիգրան Արստամյանի խոսքով նշված կերերի պակասը միաժամանակ կլարացվի պահուստային պաշարների հաշվին, բայց հետագայում կարող են լուրջ խնդիրներ առաջանալ, քանի որ այդ պաշարները սպառվում են։ Շրջափակման պայմանավորված ինչ խնդիրներ են առաջացել մսի շուկայում, խոսքը նաև գների մասին է։ Նախորդ տարվա համեմատ տարբերությունները շատ չեն։ Խաղային միս առա 4000 ռուբլին է։ Տենցին է։ Եթե չեմ սխալվում 2700, մինչև 3000, հիմա 4000-ը։ Ես չգիտեմ այդ բոլոր կադայի հետ կապված թե չէ։ Ահա, ես տենցին եմ ֆադրում, հա։ Մինչև շրջափակումը 4000 դրամ էլալա, մինչև հիմա էլ 4000 դրամ է, ոչ մի կոպեկ գնաց չկա։ Մեզ մոտ տավարը, խոզը, գառը, լող 4000 դրամ։ Մերը մաքուր տեղական ընտիր մսերա։ Միշտ էլ դիել էլալա, դրա համար էլ ճանապարհը փակելը մեզ վրա չի ազդում։ Տիգրան Արստամյանի խոսքով խոշոր եղջերավորի մսի գնի որոշակի աճ կա։ Այս օրերին շուկայում նաև խոշոր եւ մանր եղջերավորների մսի պակաս կա։ Դա պայմանավորված է սեզոնայնությամբ։ Առաջիկա ամիսներին այս հարցը կկարգավորվի նորածին գառների եւ մատղաշների հասունացման շնորհիվ։ Առաջիկայում կլրացվի նաև տեղական թշնամսի պակասը։ Հիմնականում թշնամիս արտադրում էր մեր Մարտունու բրոյլեր թշնաֆաբրիկայում։ Ես պայի դրությամբ չկա, բայց կապված թշնի հասակի հետ դեռ փոքր են, երևի մի 25 օրից կամ մի ամսից նոր արդեն թշնամիջ դուրս կգա շուկա։ Գյուղնախարարությունում հույս ունեն, որ շրջափակման շարունակման դեպքում ձեռնարկվող միջոցների պայմաններում կերի խնդիր չի առաջանա եւ կերի բացակայության պատճառով կենթանիների հարկադիր սպանդից կխուսափենք։ Գոհար Ռուստամյան, Վլադիմիր Հովչենկո, Օր լրատվական։